մասնավորապես Facebook-ում գրառում էր տեղադրվել, որտեղ կար բողոք մեր վարորդներից մեկի ոչ հարիր պահվածքի մասով, ես այդ մեկնաբանությունը ուղարկել էի ձեզ, այդ տեսանյութում, այսինքն այդ գրառման մեջ ասում էր այն բանի մասին, որ վարորդը ագրեսիվ էր իրեն պահել վարելու ընթացքում ավտոբուսը, ծխելով, ծխախոտի մնացորդը դուրս նետելով և նաև ուղևորներին պարբերաբար հորդորելով, որպեսի մանրադրամը փոխանցեն իրեն։ Խնդրում եմ պարոն Մանուկյան նաև սրա մասով ասեք ինչ են կարել։ Պարոն Հովանեսյան, բոլոր ավտոբուսներում տեղադրված են կամերաներ, մենք երբ որ այդ տեսանյութը ես դիտեցի, դրանից հետո երեկոյան այդ կամերայի չիպը մենք հանեցինք և հաստատվեց, որ վարորդը այո իրեն շատ վատ է պահել, որը որ ուղևորից մանրադրամը ասել է տվեք ինձ, չի թողել, որ գցեն այդ պարկղի մեջ, ծխախոտը այո ծխել է և ծխախոտը դուրս է նետել, այդ ամեն ինչը մեր մոտ ֆիքսված է, այդ վարորդը հեռացվել է աշխատանքից, մենք ամենօրվա ռեժիմով բոլոր վարորդներին հորդորում ենք, որ ղեկին չեն ծխելու, բոլորը լինելու են մաքուր, սափրված, ավտոբուսները լինելու են մաքուր, եթե կլինեն վարորդներ, որոնք որ շարունակում են ծխել, հայտնաբերելուց հետո կհեռացվեն աշխատանքից։ Բոլորին ամենօր մենք կոչ ենք անում և արդից օգտվելով ուզում եմ մեր համակարգակցիներին խնդրել, որ ավտոբուս վարձանալուց անմիջապես ունենան նախ 100 դրամանոց և իրենք անմիջապես գցեն այդ արկղը և չտան վարորդին։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Մանուկյան, նաև շնորհակալություն ձեր հետևողական աշխատանքի համար, որովհետև նախկինում ևս պարբերաբար եղել են բողոքներ, բայց տվյալ պարագայում, տվյալ դեպքում շատ արագ կարողացաք արձագանք ենք խնդրին, նաև տեսախցիկների մասով ես հորդորում եմ, որպեսի մենք իրենց մենք տեսախցիկները միշտ սարքին վիճակում պահենք և նման օրինակ դեպքերի պարագայում կարողանանք արագ արձագանքել և պարզել իրականությունը և նաև համապատասխան լուծումներ տալ և մեր քաղաքացիներին ևս ինչպես դուք այդպես էլ ես ուզում եմ ևս մեկ անգամ հորդորել, որպեսզի ուղևարձը վճարվի համայնքային բյուջե, այսինքն ուղևարձը հատուկ է սարքավորման մեջ կծվի ամեն անգամ, երբ քաղաքացիները օգտվում են մեր համայնքային տրանսպորտից, համայնքն է իր հաշվին արդեն կարողանա պարբերաբար շարժակազմը թարմացնել, որպեսի մեր քաղաքացիները հարմարավետ պայմաններով երթևեկել։ Նաև տեսանյութի մասով լրատվական վարչությանը խնդրում եմ այդ տեսանյութը փոխանցեք և եթե հարկ կա, հարկ կլինի նաև որոշակի սոցիալական բնույթի մի հատ հոլովակ նկարահանենք ընդհանուր այս պատմության շուրջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։